Հայաստանում մարտի 16-ից հայտարարված արտակարգ դրությունն ու կորոնավիրուսային իրավիճակը վնաս է հասցրել գրեթե բոլոր տնտեսվարող սուբյեկտներին։ Եվ չնայած մայիսի 14-ից Հայաստանում թույլատրվում է մի քանի տնտեսվարողների գործունեությունը եւ իշխանությունները հետզհետե հանում են սահմանափակումները, սակայն կան ոլորտներ, որտեղ դժգոհությունները շարունակվում են։ Դիմակներով եւ ձեռնոցներով մատուցողները սեղանների միջև 1 մետր հեռավորություն սա արտակարգ դրության ռեժիմը հանելուց հետո Հայաստանի ժամանց Ցային հաստատություններում ու կենտրոններում գործող կանոններից մի քանիսն են, սակայն պարտադիր պայման է նաև նույն վայրում 20 հոգուց ոչ ավելի լինելը։ Այսօր Արմլու լրատվականն այցելել է աշտարակի ձորում գործող հանգստյան գոտիներ, պարզելու համար, թե որքանով են այնտեղ հետևում պարետատան կոչերին, արդյոք այնտեղ հանգստացողներ կան, թե ոչ, և առհասարակ ինչպես են կարողանում ներսում պահպանել անվտանգության կանոնները։ Նկատենք, որ մեր այցի ժամանակ նոր ջրաղաց հանգստի գոտում այցելուներ չկային։ Ռեստորանի տնօրեն Կարինե Պողոսյանը մեզ է զրույցում հայտնեց, եթե անգամ այցելուներ ունենում են, ապա միայն երեկոյան ժամերին։ Չունենք հաճախորդներ։ Այս ժամին շաբաթ-կիրակի օրը պետք է այստեղ լիքը հաճախորդներ ունենանք, իսկ հիմա չունենք, դուք արդեն տեսնում եք։ Արտակարգ դրության պայմաններում այս կորոնավիրուսի շրջանում օրական քանի հաճախորդ են, թե պետք հիմա տեսնում ենք, որ ռեստորանում արջիկայ երեկոյան ժամերին են։ Երեկոյան ժամերին ունենում ենք մի քանի սեղաններ, մի քանի հանգստացողներ ենք ունենում, ուրեմն նստացնում ենք 5-5 հոգով, հեռավորությունը պաշտպանված, տեսնում ենք, մեր բիսետկաների հեռավորությունը պաշտպանված են, բոլորը իրարից 15-ից 20 մետր հեռավորության վրա է, այնպես որ խնդիր չունենք, սեղանները դրված են, ալկոգելերը։ Ախտահանում որը քանի անգամ եք իրականացնում։ Ուրեմն ախտահանումը, երբ հաճախորդը նստում է, ախտահանված է լինում, ալկոգելերն են, նայեք, տեսեք, կպցրված է այստեղ։ Այս տիպի, հա։ Այս տիպի, եւ դնում եք սեղանի վրա, եւ դրված է այս կախված է ինքը, ալկոգելերը կա, հաճախորդները օգտվում են։ Ռեստորանի տնօրենը մեզ է զրույցում նշեց, թե այցելուների համար փորձում են զեղչեր անել, հարմար պայմաններ ստեղծել, սակայն միևնույնն է, այցելուներ չկան եւ հանգստյան գոտին վնասներ է կրում։ Զեղչեր ենք անում անընդհատ, երեկոյա եթե գալիս են մարդիկ, ուզում են հանգստանալ, ձմերուկ ենք հյուրասիրում, որպեսզի ստրեսային վիճակից դուրս գան։ Այո, ժողովուրդը բավականին նյարդայնացած է, ժողովուրդը ստրեսային վիճակի մեջ է, որքան հնարավոր է հանգիստ ապահովում ենք իրենց համար մաքուր օդ, ախտահանված, մի խոսքով հյուրասիրություններ եմ անում, որպեսզի մի քիչ իրենց լավ զգան։ Բավականին շատ, բավականին շատ։ Չեմ կարող ձեզ մոտավորապես տվյալներ ասեմ, բայց դա հաշվապահի աշխատանքն է նաեւ կատարում։ Հիմա ես ձեզ ասեմ, դե պատկերացնեք, ժամը քանիսն է, դեռ հաճախորդ չունենք։ Իսկ ամեն տարի այստեղ այս ժամերին բավական ժամը 3-ն է։ Դրան զուգահեռ Արմլու լրատվականն այցելել է նաև Արևիկ հանգստի գոտի, որտեղ իրավիճակն ավելի բարվոք էր և այցելուներ կային, չնայած պատասխանատու Արմեն Մելքոնյանը մեզ այդ զրույցում նկատեց, թե այդ հանգամանքը կախված է նաև հանգստյան օրերի հետ։ Այո, իհարկե, օրեկան ախտահանում ենք մի քանի անգամ լողավազանը, հետևում ենք պարտիցություններին, ջերմաչափում ենք մարդկանց նախ տարած մտնելուց, հետո լողավազանից օգտվելուց, ջերմության բարձրության դեպքում խնդրում ենք դուրս են գալիս, լինում է դեպքեր, որ արևի տակ են մնացած, լինում չբարձրացուց տալիս, հետո անցնող ընթաց գալիս են, արդեն նոր պարտավորված է լինում։ Ջուրը ախտահանվում է, օրվա 24 ժամ ինքը ֆիլտրացվում է առաջինն է, երկրորդն էլ արդեն ոնց որ անցած տարիների համար մի քանի անգամ ավել ենք ախտահանում, որ ավելի մաքուր լինի առաջինը, ելնելով անվտանգության կանոններից, էլի 20 հոգի թույլ չենք տալիս, որ ճիշտն ասեմ, գալիս են, շատ են խնդրում, բայց հետևում ենք պարետիցություններին անպայման, նույնիսկ 10 հոգի զորով կարելի ասել, էլի դից համոզելով թողում ենք մարդկանց, էլի 9-10 հոգիանն է շատ։ Անցած տարիների համեմատ կարելի ասել շատ չնչին տոկոսի մարդիկ են գալիս հաճախում մեզ մոտ, դե ավելի շատ են զեղչերը, իհարկե մարդկանց իրավիճակից ելնելով էլ այդ գումարային ավելի շատ ենք ընթառաջում, բայց համեմատած մնացած տարիներին շատ
քիչ ավարը, մարդկանց խոսքը էլ էստեղ։ Հանգստյան գոտում փորձում են պահպանել բոլոր կանոնները եւ թույլ չտալ միևնույն սեղանի շուրջ։ Շատ մարդկանց առկայությունը եւ 20-30 հոգանոց տաղավարներն առհասարակ չեն տրամադրվում այցելուներին։ 30-ից 40 հոգու համար նախատեսված չենք տալիս, դրա համար դատարկ կա։ Դեպքեր լինում է, որ ասենք քիչ քանակությամբ լինում են, նստաստում ենք դաժե ստեղ, բայց այսօր զանգել են շատ քանակությամբ, հենց չենք թողել։ Մենակ սա չի, ինչքան մեծ էս տիպի տաղավարներ կա, բոլորը ասենք դատարկ կա։ Տեսեք, մի հատ երեկոյան գնալուց, որ արդեն մաքրում են տարածքը, մի հատ առավոտը շուտ ու օրվա մեջ ստում ենք, եթե մարդը ուզում նստի, նախ ախտահանում ենք, նոր թողում ենք նստում։ Բայց ամեն դեպքում մեծ քանակությամբ չենք թողում, էլի։ Շատ ա նստել, էլի շարժ, անկեղծ ասեմ։ Անցած տարիների համար։ Իսկ հաշվելեք, մոտավորապես ինչքան վնասեք կրել։ Ձեր սեզոնային բնույթ է գրում, հա, այո։ Ասեմ ձեզ, անցած տարիների համեմատ երևի գործում է 7%-ը, ասենց 7% գործի չգործի։ Այստեղ արդեն քիչ քանակությամբ մարդու ենք տվել։ Հիմա այս տաղավարը մի ընտանիքի է, հա։ Հա։ Հա դե մեծ տաղավարա, շատի դեպքում չենք թողում, շատ քանակի մարդկանց, քիչ քանակի թողել ենք էլի, տեսնենք էլի։ Չէ, 20 հոգուց ավել որքան, մենք ստեկանգնած միշտ ախտահանում ամեն ինչը, իրանց չենք տալիս տեղը տեղին։ Օրինակ այսօր քանի մեքենա եկել, քանի հանգստ… 7-8 մեքենան են։ Իսկ սովորաբար քան… Մեր մեքենաներն են 3-4,000, այս 7-8 մեքենան են։ Չէ, ուրիշ վաղ շապատա դրա համար մի քիչ թեթև կան, էլի։ Նայում եք, մեզ հետ կա հեռու, ընտանիքը հեռու նստում են իրարի։ Որ այս կորոնավիրուսը չկար, ընդ 50 հոգի մարդ էին նստում, բայց հիմա տես 10 հոգով հեռու նստում են մեզ հետ եկին։ Արմլուրը զրուցեց նաև հանգստյան գոտում, հանգստացողների հետ փորձելով հասկանալ, արդյոք պահում են անհրաժեշտ կանոնները եւ չեն վախենում արդյոք այս իրավիճակում հանգստյան գոտիներ այցելելուց։ Ինֆորմատ ծնունդս, հա։ Քանի անգամ եք եկել։ 9 հոգի։ Ընտանիքը։ Մարդուկ ունի երեխա, թորնիկներս։ Մարդիկ եկել են, լավ ընդունել են, ջերմաչափը ստուգել են, ամեն ինչը տեղի տեղին արտահանել են, մտել են բեքսև, մեկ է մեզ մի հետ միասին կա, արտահանում ենք, նստում ենք սեղանից, հեռավորությունը պաշտպանում ենք։ Ախտահանում ամեն ինչը։ Ամեն ինչը տեղը տեղին է։ Շատ շնորհակալ ենք։ Չէ, չէ, չէ։ Չէ, ոչ մի բան, դիստանցիա պահում է, չէ, ոչ մի բան։ Երեխեք են ասում, թե առանց իրանց վայրում են, մեզ որ մտահոգություն չկա։ Ինչ անենք, բայց ամեն դեպքում։ Դե գոնե շաբաթ կիրակին մեկ։ Եվ քանի հոգով եք եկել։ Ընտանիքով մենակ։ Տավախություն չունեք, ոչ թե տարի։ Որ ունենք։ Ունենք։ Բայց այդ անել մնացել է, հա։ Ճիշտն ասած ունենք, բայց մեկ-մեկ էլ գոնե դուս գանք մաքուր օդի օդափոխության։ Թորնիկներս այդ։ Առաջին անգամ եք քաղաքից դուրս գնում, թե։ Չէ, շատ են գնում։ Առաջին անգամ եք քաղաքից դուրս գնում այս ապահովության միջ պայմաններում։ Այո։ Մտավախություն չունեք։ Ոչ։ Ունենք, բայց դեմն առնում ենք, ասենք, այսօր նախդին նստած հաց ենք ուտում խմում ենք, բայց այդ պայմանը չկօգտանանք։ Դե դիմակները են անդիգրացա, բայց հիմա որ օգտվում են, ոչ մի բան ես բացել։ Բայց մենք բոլոր անվտանգության կանոնները պահանջում։ Անպայման։ Ամեն ինչ ունեն։ Առավոտյան որ եք լվացած, մաղարակուրապնի, հագուրապնի, ամեն ինչը շատ լավ է, նորմալ է, շատ լավ է։ Իսկ քանի հոգով եք եկել այսօր, ի՞նչ արվեց դուք։ Այսօր նշում ենք իրանց հարսանիքի ամուսնության օր ենք նշում։ Շնորհակալ եմ։ Մերսի։ Մերսի։ Եվ քանի հոգով եք եկել։ 16։ 16։ Դե երեխաներն են հետներս, էլի։ Բոլորուց դիմակներով ենք, մեքենաներով եկել ենք, դիմակներով։ Հա, հիմա որ օգտվում ենք դրա համար, դիմակները հանելին, հեսա կախած են ստեղ։ Հա։ Հեսա իմ ներդրածած ունկես։ Հա, գերով էլ ախտահանում ենք ձեռներս էլ։ Վերա նոր մենք նստել ենք սեղան։ Ինչ է։ Շնորհավորում եք։ Եվ քանի հոգով եք եկել։ Մեր ընտանիքն է էսի, մեր ընտանիքն է։ Էսի տղերքս են, այդ հարսներս են, էս էլ տալսը, էս էլ քուրսը։ Շատ հաճելի է։
Եվ մտավախություն չունեք այս արտակարգության պայմաններում վիրուսի շրջանում։ Դե մենք արդեն մի տան մեջ ենք ապրում, ոչ մեկս ոչ մեկից չենք վախենում։ Մեր տան ժողովուրդը մենք եկել ենք այս տարի առաջին անգամ, միշտ մենք գալիս ենք ստեղ։ Արդեն միջև այս օրերը մի քանի անգամ եկել ենք, այս տարի առաջին անգամ դուրս ենք գալիս։ Անվտանգության կանոնները պահում եք ախտահանում, ջերմաչափում։ Անպայման, ակոգելը, ամեն ինչը, ջերմաչափը։ Ստացվում է քաղաքացիներն ամեն դեպքում փորձում են պահպանել պարետիցությունները, միևնույն ժամանակ նաև այցելել քաղաքից դուրս տարբեր վայրեր։ Նկատենք վաղը վարդավառը և միգուցե հանգստացողների թիվը շեշտակի ավելանա, չնայած ոստիկանությունը հորդորել է չմեկնել քաղաքից դուրս, չնայած ճանապարհները բաց են լինելու։